Խոստանում ես տեր եւ օգնական լինել այս աղջկան։ Ինչի մենակ էս աղջկան, ինքը բոլորիս է տեր եւ օգնական լինելու։ Ես փեսային եմ հարցնում։ Հա, տեր եմ։ Երկրորդ անգամ եմ հարցնում։ Տեր ես։ Տեր եմ։ Եւ երրորդ անգամ եմ հարցնում։ Տեր ես։ Հիմա կարող է այնքան բզբզաս մտափոխվի։ Տեր եմ։ Դուստր իմ հարս, մինչեւ մահ հնազանդ ես փեսային։ Եթե ինչ ուզեմ առնի, հնազանդ եմ։ Երկրորդ անգամ եմ հարցնում։ Հնազանդ ես փեսային։ Երկրորդ անգամ էլ է հնազանդ, երրորդ անգամ էլ է հնազանդ։ Дальше։ Պապ, չես ջոկում, տեր հայրը վատ ա լսում, դրա համար է երեք անգամ հարցնում։ Ազատ, հո դու անգրագետ չես, կարգն ա տենց։ Ինչ ես երեխու խփում։ Ինչ ես երեխու խփում։ Հանգստացեք էլի, ինչքան կարելի է։ Մի շաբաթ է հարսանիքի փորձ ենք անում, ամեն անգամ վերջում կռիվ եք սարքում։ Ես վերջը ձեր պատճառով դժոխք եմ ընկնելու։ Վերջ, ես գնացի։ Երբ որ պատրաստ լինեք, այն ժամանակ էլ կկանչեք։ Դե իսկականից զզվացրեցիք էլի ձեր փորձերով։ Երբ որ պատրաստ կլինեք, այն ժամանակ մեզ կկանչեք։ Գնացինք, Ալիկ։ Սաղ դուք եք մեղավոր։ Ոնց որ մենակ իմ համար եմ անում։ Չեք ուզում լավ ապրեք։ Չեք հասկանում, սրանք ինչքան շուտ ամուսնանան, այդքան շուտ նորմալ հաց կուտենք։ Կներես, պապ ջան, մի պա չգիտակցեցի պայի լրջությունը։ Ոնց որ մեջս սատանա մտածել էր։ Հա դու ինչ էիր ախպորդ խփում։ Ես Լևոնին չէի խփում, իրա մեջի սատանային էի խփում։